Պարույր Սևակն իր հուշերում պատմում է, որ առաջին բանաստեղծությունը գրել է 11 տարեկանում եւ այն նվիրված էր ռուս գրող Իվան Տուրգենևի հերոսուհիներից մեկին։ 11 տարեկան էի, երբ գրեցի առաջի ոտանավորս, եւ ինչի մասին չէր, այլ ում, Զինայդայի մասին։ Այ Զինայդան էլ դասընկերուհիս չէր, այլ Տուրգենևի հերոսուհին։ Գիրք չկար, գյուղից գյուղ էինք գնում գիրք խնդրելու։ Գլխավորը ես էի, ու գրքերի մեծագույն մասն էլ ինձ էր հասնում։ Ու կարդում էի ամեն ինչ, արգելված Րաֆֆու բզկտված վեպը, մենագրություն Դավիթ Ռիկարդոյի եւ Ադամ Սմիթի մասին եւ նույնիսկ ռազմական արվեստ։ Սրտաշարժ փաստ է, որ իր առաջին ոտանավորը գրողը գրել է ոչ թե տոնածառի, մայիսի 1-ի կամ մեկ այլ տոնի մասին, այլ Տուրգենևյան Զինայդայի։ Իսկ ո՞րն է Պարույր Սևակի ձեր սիրելի բանաստեղծությունը։ Գրեք մեկնաբանության մեջ։